Ելնելով վերոգրյալից եւ համաձայն ՀՀ քրեական դատարության օրենսգրքի 154-ը 154-158 հոդվածների ՀՀ քաղաքացիական օրենսգրքի 17 հոդվածի առաջին եւ երկրորդ կետերի 345 հոդվածի երկրորդ կետի 1058 հոդվածի առաջին կետի դատարանին խնդրում եմ պատասխանող Վարդան Պետրոսյանից հոգուտաց որ Տաթևիկ Հակոբյանի բռնագանձը 10,165,213 ՀՀ դրամ, որպես հանցագործության հետևանքով վերջինիս պատճառված վնասի հատուցման գումար, որից 445,213 ՀՀ դրամը որպես Տաթևիկ Հակոբյանի բուժման և վերականգնողական բուժման համար կատարված ծախսերի գումար, 200,000 ՀՀ դրամը որպես Տաթևիկ Հակոբյանի ազդոսկրում տեղադրված բժշկական սարքավորումը հեռացնելու համար անհրաժեշտ ծախսի գումար 7,830,000 ՀՀ դրամը որպես երկու տարվա տևողությամբ Տաթևիկ Հակոբյանի վերականգնողական բուժման համար անհրաժեշտ ծախսերի գումար 1,440,000 ՀՀ դրամը որպես երկու տարվա տևողությամբ Տաթևիկ Հակոբյանի փոխադրման համար անհրաժեշտ ծախսերի գումար 250,000 ՀՀ դրամը որպես փաստամանի խելամիտ վարձատրության վճար։ Պատասխանող Վարդան Պետրոսյանից հոգուտ հայցվոր Արթուր Հակոբյանի բռնագանձը 1,145,800 ՀՀ դրամ։ Որպես հանցագործության հետևանքով վերջինիս պատճառված վնասի հատուցման գումար, որից 145,800 ՀՀ դրամը որպես Հակոբյանի բուժման համար կատարված ծախսի գումար 1,000,000 ՀՀ դրամը որպես փաստաբանի խելամիտ վարձատրության վճար պատասխանող Վարդան Պետրոսյանի ցոկոտ հայցվոր Նաիրավ Հայրապետյանի բռնագանձը 400,000 ՀՀ դրամ որպես փաստաբանի խելամիտ վարձատրության վճար պատասխանող Վարդան Պետրոսյանի ցոկոտ հայցվոր Աննա Ավկարապետյանի բռնագանձը 400,000 ՀՀ դրամ որպես փաստաբանի խելամիտ վարձատրության վճար։ Պատասխանող Վարդան Պետրոսյանի ցոկոտ հայցվոր Հայկ Հակոբյանի բռնագանձը 250,000 ՀՀ դրամ որպես փաստաբանի վարձատրության խելամիտ վճար։ Պատասխանող Վարդան Պետրոսյանի ցոկոտ հայցվոր Էմմա Հակոբյանի բռնագանձը 250,000 ՀՀ դրամ որպես փաստաբանի խելամիտ վարձատրության վճար։ Կից ներկայացվում է